Մենք չենք կարող ընդունել այն միակողմանի քայլերը, որ կատարվում են Ադրբեջանի կողմից, ես դա ասել եմ երեք նաև, նրանց, ովքեր ինձ հյուրակալ, ինձ ընդունեցին ամենաբարձր մակարդակով ու նաև հասարակայնորեն։ Այս առումով ցանկանում եմ ողջունել Եվրամիության դիտորդական առաքելության դերը, քանի որ այն նպաստում է լարվածություն միջեցնելու երկու երկրների միջև, դա դիտորդական առաքելություն է, ոչ զինված առաքելություն է, որը սակայն կարծում եմ արդյունավետ դեր է խաղում լարվածությունը նվազեցնելու համար, թույլ տալու համար Եվրամիության անդամ պետություններին իրենց որոշումները հիմնել օբյեկտիվ հայացքի վրա, և դրանից անդին վստահ եմ, որ այս առաքելությունը նպաստում է վերահաստատել վստահության մթնոլորտ։